Ոստիկանության բարեկապահական գնդի վրա հարձակման հետևանքով վիրավորված ոստիկանության լրատվական ծառայության օպերատոր Ռոբերտ Հայրապետյանն է։ Աջ նախաբազկի հրազենային վիրավորումից քիչ անց նրան տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոն ու վիրահատել։ Բժիշկների գնահատմամբ երիտասարդի վիճակը կայուն է։ Վիճակը էլի կարելի է գնահատել բավարար։ Ընդհանուր առմամբ Էրեբունի բժշկական կենտրոնը տեղափոխել 3 վիրավորի, նրանցից մեկը Թաթուլ Թամրազյանը զինված հարձակման ժամանակ որովայնի ձախկեսի հրազենային վիրավորում էր ստացել։ Երիտասարդին վիրահատել ու տեղափոխել վերակենդանացման բաժանմունք։ Թորակո աբդոմինալ ցանր վնասվածքով, երիկամի վնասվածքով վիրահատվել է, այսօր վիճակը շատ ավելի կայուն է, կայունացել է, ապարատից անջատվել է, վատ չի։ Ցանրա, բայց գնահատվում է կայուն ցանր։ Ձախ բազոսկրի գլխիկի փակոդը խախտեր ստացել Տիգրան Դանիելյանը։ Զինված հարձակումից 1 օր անց բժիշկները նրա վիճակը կայուն լավ են գնահատել ու դուրս գրել։ Իսկ կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ էր տեղափոխվել 2 վիրավոր, նրանցից մեկը ոստիկանության գնդապետ Արամ Հովանեսյանն է։ Շտաբ կարգով բերվել է մեզ մոտ Հովանեսյան Արամը, որովայնի հրազենային վիրավորում ստացած, հիվանդը վիրահատվել է, որովայնից բեկորը հեռացվել է, ներկապային գտնվում է հետ վիրահատական շրջանում, վիճակը բավարար է, գտնվում է պալատում։ Սևակ Շահբազյանը տեղեկացրեց, որ հուլիսի 17-ին կոնքային շրջանի հրազենային վնասվածքով հոսպիտալ էր տեղափոխվել նաև փոխգնդապետ Հրաչյա Խոստեղյանը։ Նա ստացել է ամբուլատոր բուժում և նույն օրը դուրս է գրվել։ Լիլիթ Ասլանյան, Վանավակյան, ժամը 11:00-ական։